Գաբրիելյանների ընտանիքը նախորդ 5 տարում շատ հասցեներ է փոխել։ 2020 թվին Շուշիից Հայաստան, հետո նորից վերադարձ Արցախ, Ստեփանակերտ ու նորից տեղահանություն։ 2023-ին հաստատվել է Հայաստանի Արտաշավան գյուղում, հետո տեղափոխվել Ռուսաստան։ Ապա ամուսնալուծվելուց հետո Արայիկը 2 երեխաների հետ տեղափոխվել է Գյումրի։ Ծնողների ու եղբոր հետ մի հարկի տակ են ապրում, որպեսզի կարողանան հոգսերը թեթևացնել, նաև բնակարանի խնդիրը լուծել։ Հիմա 6 անձով վարձակալած 2 սենյականոց բնակարանում են ապրում։ Միացել ենք, որ իրար օգնենք, ինչ անենք։ Ո՞ն բարձրից։ Այ ապրես։ Արայիկը 3 պատերազմի է մասնակցել, 44 օրյայի ժամանակ ոտքից վիրավորվել, պայմանագրային զինծառայող է եղել։ Վայնի թոշակ մի տարի ստացա ու դրանից հետո թոշակը սկտրեցին, ասեցին բավականին առողջ է։ 1 տարի նա երեխաների հետ Գյումրիում է, մշտական աշխատանք չունի, զբաղվում է էլեկտրական հոսանքի մալուխների եւ ջրագծերի մոնտաժով, նաեւ գիպսե արձանիկներ է պատրաստում, բայց դրանք էլ չի կարողանում վաճառել։ Դիմել եմ դարբնոցը, դիմել եմ քարի զավոդը, դե կզանգենք, տենց մնացի առանց պատասխանի։ Զբաղվածության խնդրից առավել ընտանիքին մտահոգում է բնակարանի հարցը։ Գյումրիում բնակարան գնելու համար ընտանիքի ամեն անդամին պետությունը 4 միլիոն դրամ է հատկացնում։ Փաստաթղթերը, որ ուզում էինք հանձնեինք, ինչ որ խնդրեմ առաջացավ, չվերցրին։ Սխալ է գրված, մեկը Գաբրիելյան, մեկը Գաբրիելյան։ Պիտի լինի Գաբրիելյան։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար 1 ամիս առաջ Արայիկը դիմում է ներկայացրել, դեռ պատասխան չկա։ Արտղաս մահացել է 23 թվին, սեկտեմբերի 19-ին։ Ես տուն եմ ուզում, խնդրում եմ։ Թալիշեցի Անահիտ Բայունցը ամուսնու եւ 37-ամյա դստեր հետ ապրում է Գյումրու նախկին ինֆեկցիոն հիվանդանոցի շենքում հանրակացարանային պայմաններում։ Բնակարանի հավաստագիր ստանալու համար նրա փաստաթղթերն էլ են թերի, թեև արդեն Հայաստանի Հանրապետության քաղաքացի են։ Զաքսի թողտը պակասում է, ասել են Հայաստանի քաղաքացի դարակ, էտել ենք դարակ, ազնագիր Հայաստանի քաղաքացի։ Մնում է այդ Զաքսի թողտը տնանք դատարանի ինչա որոշում, տովել ենք դատարանի։ Սոցիալական հարցերի նախարարության պատասխանատուի խոսքով հիմնական խնդիրը հատկացված գումարով համապատասխան անշարժ գույք գտնելն է, որովհետև շուկայում բնակարանների գներն աճել են։ Հիմնականում այն ճաղերով նախաձեռնել 3 միլիոն դրամ արտոնության բնակավայրը գումարն ուղղակի չի բավականացնում եւ անհրաժեշտություն է լինում հավելյալ միջոցների ներգրավման։ Ըստ Գայանե Ղարագյոզյանի, մինչ այժմ բնակարան գնել է 866 ընտանիք։ Նրանցից 330-ը իր սեփական միջոցներից է ներդրել, որպեսզի կարողանան իրենց ընտրած բնակարանը գնել, հիմնականում Երևանում եւ Երևանամերձ բնակավայրերում։ Այստեղ բնակարան ձեռք բերելու համար պետությունը 1 անձին տրամադրում է 3 միլիոն դրամ։ Իսկ հավաստագիր ստանալու ճանապարհին մերժումները քիչ չեն, պատճառները տարբեր։ Ոմանք միգրացիոն ծառայությունում տեղահանվածի կարգավիճակ չունեն, ոմանք էլ պարզել են, որ Հայաստանում ինչ-որ անշարժ գույքի սեփականատեր են։ Հավաստագրի մերժումների հիմնական պատճառը կամ ընտանիքի որևէ անդամը չունի քաղաքացիություն, այո, այդպիսիք ևս շատ են, 1000-ից ավել, կամ ընտանիքի առնվազն 1 անդամը չունի քաղաքացիություն, շատ քիչ գումարներ են եւ քաղաքային բնակավայրերում բնականաբար բնական ձեռք բերելու հույսեր նույնիսկ չունեն։ Մինչ այժմ բնակարանի գնման հավաստագիր ստացել է Արցախից բռնագաղթած 2971 ընտանիք։ Նրանցից բնակարան գնել է 866-ը։ Արցախցիներն ամենաշատ թվով բնակարաններ գնել են Կոտայքի Արմավիրի մարզերում եւ Երևանում, համապատասխանաբար 197, 153 եւ 123 բնակարան։ Շիրակի մարզում ձեռք են բերել ընդամենը 40 բնակարան։ Կարինե Կազարովա, Համբարձում Պապոյան, Regions TV, Շիրակի մարզ։